Dirk Gelkotz. Ինչ? Հուշատետր. Ինչ է երիտասարդ? Կենթանի Մատյան. Ինչ Կենթանի Մատյան? Ոնց էր։ Մատյան ողբերգության. Լսեք ինչ եք խոսում, բան չեմ հասկանում։ Ոնց էր։ Աղվեսա գիրկ. Այդքան նման են Վարդան Այգեքցուն։ Ոնց էր ձեր վերնագիրը։ Ոնց էր ձեր վերնագիրը, աղբեր ջան։ Գինեսի գիրկ։ Ահ։ Ճիշտ եմ եկել։ Ես մի տարի ես ձեզ եմ մանգալից, գիտես, դա ստեղ չէլ է, որ չգնամ, չմտնեմ, հարց ու պարտ չանեմ, չէ, նորմալ, ամեն ինչ նորմալ է, ասի գնամ, մտնեմ, կավայտ մարդ... Երիտասարդ, նստեք. Շնորհակալություն. Խնդրեմ. Ինչ խնդրել, կավլիցի. Դե ասեք, լսում եմ. Ինչ ասեմ, գրանցեք գնամ. Լսեք, բայց ոնց գրանցեմ? Դեմքիս նայի, գրանցի գնամ, աղբեր ջան. Մենք այդպես չենք անում, մենք չենք գրանցում ձեզ. Ժամանակավոր է։ Ոչ։ Համենք ոնց մորկուրիս տղուն ռայոներից բերինք ժամանակավոր գրանցում տվինք մեր տան վրա, ղրգին գնաց, աղբեր ջան։ Եղբայր, սա տուն չի, սա գրասենյակ է, Գինեսի գրքի գրասենյակն է, այստեղ պետք է արտառոց ինչ-որ բաներ անեք, որ ընդգրկվեք Գինեսի գրքում։ Ահա, այ տեսար որ ասեցի, նոր մտածեցի, միչեւ այսօր չգիտեի ես գրքի ինչի մասին, էլի աղբեր։ Դե խնդրեմ, հիմա ինչ-որ բաներ ունեք ասելու։ Պետք է բանանեմ, որ գրանցես, հա։ Իհարկե, իհարկե, իհարկե։ Լավ, իմանանք, իմանանք։ Ես կարող եմ 26 տարի ապրել մենակ։ Լիքը մարդ կա այդպես։ Հա, բայց ես կարող եմ եւս 30 տարի առանց աշխատելու ապրել։ Ուրեմն ես արտառոց ունակություններով ասել նկատի ունեմ ֆիզիկականը։ Փաստորեն հոգևորը ձեզ չի հետաքրքրում։ Լսեք, ուրեմն դուք այնպեսի բան պետք է անեք, որ ամբողջ աշխարհում լինեք մի հատը։ Եվ անկրկնելին, որ չնմանվի ոչ մի բանին։ Ես վերջերս կարդացի, ահա, որ մի հատ ճապոնացի զույգ ոչ ավել, ոչ պակաս, 46 ժամ 63 րոպե։ Դա ի՞նչ է։ Մի խանգարել է, աղբեր ջան։ Լսեք, ի՞նչ եք անում։ Համբուրվել են, մեռնեմ քեզ։ Հա, դրա համար էլ գրանցվել են Գինեսի գրքում։ Կարաս։ Կարայ։ Ուղղակի ճապոնացի աղջիկներից մի տեսակ զզվում եմ։ Ու երկրորդ դրանից չի ճարվում։ Չնայած փետակել եմ հարցրել, սուրմալուել եմ հարցրել, կարելի է մի հատ մեր Գևորիկեն զանգել, մալացեք ավանդեղ լինի, չնայած նակած մենք ադրը ընդհատի էլ ինձ աղբեր ջան։ Լսեք, ģեր բնական կարողությունների մասին է խոսքը գնում։ Ահա, գնաց քաշել։ Այ հետաքրքիր է, ինչով քաշել, վզով, ականջներով, ատամներով։ Չէ, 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 ցավը տանեմ, մի քիչ թութու խառնած, փոքերս գնաց չի ընդունում։ Լսեք, երիտասարդ, ուրեմն ասեմ ավելի կոնկրետ, ավելի ստույգ, ովքեր են ընդգրկվում Գինեսի գրքում, ովքեր են գրանցվում։ Մարկա 20,000 անգամ կքանստում է։ Ոյ քուորո։ Մարկա կանգնած տեղից 7 մետր թրիչք է կատարում։ Կենգուրուի։ Մարկա անդադար շունչը պահում է ջրի տակ։ Իշանու՞մ։ Շունչը պահում է։ Պահել։ Այո։ Ես կարող եմ պահել։ Ինչ։ Այնինչ մարդիկ 15 րոպե չեն կարողանում պահել։ Ես արդեն 18 ժամը պահում եմ, մեռնեմ քեզ։ Անցանք առաջ, ուրիշ։ Կարող եմ արագածի շուրջ շուրջ պար բռնել։ Հաստատ չեք կարող անցանք առաջ։ Չեմ վիճում ձեր հետ, համոզեցիք։ Հուշերիցս դեռ չի հեռացել։ Կարամ 7 օր հաց չուտեմ։ Ցավոք դա մեզ չի հետաքրքրում։ Ցավոք։ Դա ոչ մեկին չի հետաքրքրում։ Ինչ եք անում։ Հուզվում եմ։ Լսեք, մի հուզվեք։ Ընդհատեք էլ ինձ, ես որ հուզվում եմ, սկսում եմ լացել, լաչարանում եմ։ Հա, խնդրում եմ, անցնենք առաջ, հա, ուրիշ ինչ լուրջ հարցեր կան։ Կարամ մատս կոխեմ 1000 վոլտ լարման մեջ։ Ըհը։ Բայց մի անգամ պետք է ցույց տաս, ցավը տանեմ։ Մի անգամ ցույց տվեցիր, մի անգամից կկրոնակեմ, ցավը տանեմ, պրոբլեմ չունես։ Չեմ հասկանում, պարապությունից եկել եք մեզ մոտ։ Բացեք գիրքը։ Բացած է։ Գրեք ապադոկ սմբո։ Կգրեմ։ Պատրաստ եք։ Միանշանակ։ Լսեք։ Դա ночью зноя с кораблёе. Об этом речь ещё прошла. Но ведь судьба нам изидное. Мне не смогли выяснить трудня. Но я ведь Таню уже не знаю, как рочный прошлые моря.
Об этом дождь конснервносное, как будто вечная твоя. Но не пойдем мы на восходу, как будто солнце разотглось. И мы придем с тобой заодною, и в учестросне горы слез. Но я пришел, и буду зрастни, и буду изношнее смородля, и будет дождь, и будет страстни, как вечно срочная строя. Александр Сережевич Пишкин. Ха, инч. Инч, инч. Сра рекорды ворна. Тасну тоги меч, йотар карасуни рекат сахал. Лесек, са... Са рекорд чи, са ангра гитуцюна. Ара, ахпер, ас гранцы гна, мэнэм чес. Чем гранцу, гнацек. Ара, яхпайр. Им тесак ес ергри вриц веранама. Гранцы те чек этам кармир гир гдимем. Гнацек кармир гдим. Гнацек кармир. Ари, гна кармир гдим. Yeah.